Ողջույն սիրելի բարեկամներ, այսօր ձեզ հետ կրկին ազգ և եկեղեցի հաղորդաշարն է։ Մենք հյուր ենք հրավիրել մեր նշանավոր Ժամուզյան ընտանիքին, որոնց զավակները, 3 քույրերը այստեղ են, իսկ մնացյալ ուրեմն 3-ը գտնվում են տանը իրենց ընտանիքի հետ միասին։ Ուրեմն մեզ հետ միասին Ժամուզյան, Անիլը, Սարան և Միրեյը։ Բարի եկաք, շատ հաճելի է ձեր ներկայությունը վայելելը, դարիներ է որ կճանչնամ ձեր ընտանիքը և շատ ուրախ եմ, որ մենք այսօր գրգին միասին ենք, այս անգամ կամերաներուն առջև, որպեսզի ձեր պատմությունը ներկայացնեք, որովհետև այս ծրագիրը, որ պատրաստած եմ, նպատակ ունի մեկ բանի՝ հայերուն ծանոթացնել հայերու հետ, և ծրագիրը գոչվի Մարսիլիայի հայեր։ Ուրեմն շատ լավ ճանչնալով մայրիկին, Տիկին Ժամուզյանին, գիշեմ, որ ինքը իր կենսագրականը գպատմեր, թե ինչպես որբանոց հայտնված է չարտերեն վերջ, գործընծնելով իր ասկականները ամբողջ և սորվելով գարձեմ Գիբրոսի վարժարանը նշանավոր, ուրեմն ամբողջովին հայրենասիրական ոգիով դոքորված այդ նույն ոգին փոխանցեց ձեզի, գիշեմ մեծ աղջիկներ էիք դուք արդեն, բայց միշտ մայրիկին հսկողության դակ, մայրիկին խոսքեն դուրս չէիք ելլար երբել, և ամեն անգամ երբ մնդայի ցերկով կխորեի, որ Սեբաստիո մեջ կգտնվի, ուրդեղ են, որ ինքը ծնունդով էր։ Այնպես, որ շատ մեծ ուրախություն է ինձի համար, որ ձեզի հրավիրած եմ այստեղ, խոսելու համար թե ձեր ընտանիքի մասին, խոսելու համար թե անցյալի մասին, ինչպես նաև խոսելու այն գործունեության մասին, որ դուք ձեր մայրիկին հետևելով դարձաք կապույտ խաչուհիներ և գրծած կապույտ խաչուհի ըլլալով ամեն կարելի ներդրիկ հայկական շրջանագեն ներս օգտակար ըլլալու համար և այսօր կարծեմ ձեր աշխատանքը կշարունակե ձեր քույրիկին աղջիկը, որը ինքը ևս դարձած է կապույտ խաչուհի և ամեն չանք կթափե օգտակար ըլլալու այդ կառույցին։ Գուզեմ քեզ մեզ սկսել, Անիս, քիչ մը պատմեք ձեր ընտանիքին պատմությունը։ 6 աղջիկ ենք։ Այո։ Եվ մենք notre vie c'est d'être tout ensemble. Nous sommes 4 dans la même maison, à habiter ensemble. Oui. Et nous vivons, je dirais, quotidiennement avec les souvenirs de la famille, avec la vie quotidienne que nous menons, puisque nous sommes retraités maintenant, toutes, et surtout avec la famille. Super. Ինչ կրնաս պատմել մայրիկին մասին։ Alors, maman a été élève et enseignante à Melkonian, à Chypre. Elle a eu d'illustres professeurs, puisqu'elle a eu Ganantian, elle a eu Levonchant, elle a eu Oshagan. Voilà. Donc, elle a eu une vie, je dirais, un cursus scolaire très intéressant, et ce qu'elle nous a inculqué, c'est ce qu'elle a appris à Chypre. Ensuite, elle est passée par Beyrouth, au Collège de France, et ensuite, donc, l'arrivée en France, à Marseille. Սարաստուն ինչ կհիշես մայրիկեն, գիտեմ, որ ինքը շատ խիստ էր, հայկական դաստիարակության բարակային շատ խիստ էր ձեզի նկատմամբ, որովհետև գուզեր, որ իր աղջիկները անպայման հայկական ոգի, հայկական շունչ և գիտակցություն ունենան։
très sévère, mais je veux dire, dans la droiture. Lui, je suis d'accord. Il faut le là, je suis d'accord. Je vais dire, mais si, comment on dit traduit? Bien français. Elle nous a traduit ce qu'elle a appris. Et dans sa sévérité, nous serons toujours reconnaissants parce que nous avons avancé d'après ses principes. Et maman, c'était une personne très agréable qui vivait avec le temps. Elle était très moderne. Contrairement à ce qu'on peut penser, elle a fait ses études, mais très évoluée. Et elle vivait avec le temps avancé. Je dirais même, elle était en avance sur lui. Mireille, Tun գարձեմ գաբույթ խաչի մեջ մդար, որովհետև մաման ինքը գաբույթ խաչուին էր։ Այո, բայց առաջ գաբույթ խաչին կոլոնի de vacances։ Ջամփար։ Այո, ջամփար։ Եվ վերջը դարձ եկավ կոլոնի չն Հասկացա։ Je ne pouvais plus continuer en étant monitrice. J'étais à Cologne une année et 3 ans, 4 ans monitrice. Et après, je suis rentrée à la Croix-Bleue parce que c'était un devoir de poursuivre le souhait de maman, de faire comme mes soeurs, de rentrer également à la Croix-Bleue comme amie. Mais en dehors de la Croix-Bleue, j'étais également mon service. Հրաշալի։ Անիս, ինչ է քեզի համար ըլլալ գաբույթ խաչուհի։ Aider les personnes, être là, être présente, les soutenir, que ce soit financièrement, moralement, physiquement même, mais aider les personnes. C'est un devoir. Գաբույթ խաչուհիները խումբ ունեն։ Այո, Այդ խումբը ծրագրավորված այցելություն կգադարե ձերերուն, հիվանդներուն, այո, ամեն շաբաթ, ամեն ամիս ինչպես կնեք։ Ich wurde geboren in Bormega an Piste, bei der Note, Humorgasme, a Huber Gerda, Եվ գայցել եք։ Շատ լավ։ Իսկ որպես գաբույթ խաչուհի նեղության մեջ գտնվող ընտանիքներուն գոքնեք կամ ոչ։ այո, Գոքնեք անպայման։ Շատ լավ։ Ուրեմն այդ գաբույթ խաչուհի ըլլալու քաղաքարը ով էր որ ցեզի ներշնչեց։ maman. Մաման էր։ Gazem Babenagane. Ահա։ Ուրեմն ընտանիք են ու քանի։ Շատ լավ։ Ուրեմն գաբույթ խաչուհիները իրենք յուրահատուկ կառուցում են, որովհետև ամբողջ աշխարհի մեջ չեմ գիտեր, եթե ուրիշ ասք գաբույթ խաչ ունի, գա գարմիր խաչ։ Que ça ne yot yergil mensch, հայկական հոգնության միությունն que ça ne yot yergil Ուրիշ ասկեր գաբույթ խաչ ունին, ոչ։ միայն հայերը ունին։ Այո, եւ միայն ֆրանսան գաբուտխաչե։ Ահա։ Ամուսերգիրները հայ հոգնության միություն ով Հասկացա, հայ օգնության միություն են։ Այո։ Ուրեմն Ֆրանսիայի մեջ հայ օգնության միությունը կգործվի գաբույթ խաչ։ այո, Եվ որպես գաբույթ խաչականներ, ինչ է ծեր կյանքի նպատակը օգնել են զատ։ Արդյոք կպատրաստեք նաև երիտասարդներ, որպեսզի այդ երիտասարդները ցեզի փոխարինեն։ երիտասարդները c'est très difficile aujourd'hui, mais on arrive avec toutes les actions que nous menons, les manifestations que nous tenons, à pouvoir avoir de nouveaux membres et des jeunes. À Marseille, l'année passée, Oui. nous avons eu 3 nouvelles recrues. Oh. 3 nouvelles recrues
très jeunes. Et nous les avons, je dirais, axées sur une commission communication, puisqu'elles ont, je dirais aujourd'hui, ce qui se fait dans les temps modernes, ce que nous pouvons faire, et elles, ce qu'elles peuvent faire. Իսկ գա բարակա, որ գաբույթ խաչուհիին զավակը, աղջիկը, իր մայրիկին հետ միասին անդամակցի այդ կառույցին։ Շատ չի գա։ Ինչն է պատճառը արդյոք այդ շատ չլալու, ինչ կխորիս Միղեի։ Bien français. Peut-être que de par leur métier, elles ne peuvent pas poursuivre le même chemin qu'ont parcouru leur mère. Parce que malheureusement, avec la vie actuelle, c'est plus facile c'était plus facile avant que maintenant. Voilà. Il y a aussi l'investissement, le temps. Pourquoi? Parce que le bénévolat, ça prend beaucoup de temps sur le temps libre. Donc c'est aussi une vie, je dirais, complète, où on peut partager la vie personnelle et la vie associative. Հասկանալի է։ Օրինակ, C'est un apport riche. օրինակի համար, ես կխորին, որ գաբույթ խաչը ցևով մը ռելիգիոն մնը։ Խաչը գա առանց Քրիստոսի։ Այդ խաչի վրայի Քրիստոսը ամեն մեկ խաչուհին է, որ հանուն օգնության, հանուն մարդասիրության ինքը իր անձնագանը գխաչե, որպեսզի իր ասկին օգտակար ունա։ Ինչ է ձեր կարծիքը։ Adorama, Kirk Pedi, Այո։ et Kirkinveran, l'emblème de la croix bleue Այո։ et la signification de tout ce qui représente cet emblème. Et quand on voit la croix, c'est le christianisme. Հասկացա։ Ուրեմն փաստորեն իմ ասածս ճիշտ է, որովհետև այդ էմբլեմի վրա նախ դերևները կան, որ սիրտ կնմանին, չէ՞։ Ատկևերջը վերևը խաչ կա, ատկևերջը ուրեմն Արարատ սարը կա, ջամփա կա, թեպի Արարատ սարը, արևը կա, եւ այս բոլորը գուքա, որպեսզի ամեն մեկ կաբույթ խաչուի մեջ ասկային քիդացությունը իր ջանապարհով, նպատակով, ամեն ինչով ամփոփչականացվի եւ ասկային խաղապարախոսությունը դառնա ամփոփչական յուրաքանչյուր գաբույթ խաչի համար։ Ինչ է ձեր կարծիքը։ Անանյե, լավ, եթե այդպես է, ինչն է պատճառը, որ գաբույթ խաչուհի ծնողքը, մայրը չի կրնար, որ իր զավակին այդ ջամփան, որ էմբլեմին վրա կա, այդ ջամփուն վրա տնե։ Je pense que c'est l'investissement personnel. Ça prend trop de temps. Այո։ Je crois que quel que soit le milieu associatif, c'est un investissement qui prend du temps sur la vie personnelle, sur la vie familiale, sur, je dirais, toutes les règles de la vie. Aujourd'hui, peut-être qu'on passe plus de temps en loisir qu'en bénévolat. Անի, ես կհիշեմ, երբ մայրիկդ կխոսիր իր դարիներում գաբույթ խաչուհու անդամակցության մասին, այն տպավորությունը կունենայի, որ գարձես երբ խոսքը գերտար գաբույթ խաչին, մայրը զավակները կմոռնար, ամուսինը կմոռնար, ամեն բան կմոռնար, որպեսզի գաբույթ խաչուհու խաղապարով իր ասկին, իր ժողովրդին ծառայեր։ Այդպես է արդյոք թե գսխալին ես։
Elle n'avait pas les mêmes facilités de transport qu'on a nous aujourd'hui. Donc nous, ça va, nous étions jeunes, mais nous étions à un âge de pouvoir réagir. Lorsqu'elle partait, il n'y avait pas de moyen de transport, c'était le bus, ou alors on prenait des taxis, ou le car. Nous aujourd'hui, la voiture, le téléphone, SMS, c'est facile. Mais pour elle, c'était... Donc, elle partait et puis elle rentrait le soir, tac. C'est un groupe. Mais elle a priorisé la Croix-Bleue, mais elle a priorisé sa famille aussi. On n'a jamais été, comment dire, on n'a jamais été laissé, même si elle devait partir, mettons, à Aix pour aller chercher de l'argent parce qu'il fallait de l'argent, que ce soit pour la Maison de la Culture, que ce soit pour la Croix-Bleue, que ce soit pour les associations, elle n'a jamais priorisé cette action. Avant tout, c'était la famille et puis après, la Croix-Bleue. Ես կհիշեմ դարիներ առաջ, երբ Մարսիլիա էի, գաբույթ խաչուհիները, ամեն շրջանի գաբույթ խաչուհիները, Բոմոնի, Բուլվարոդոյի, Սեն-Լուի եւ այլն, դարին մեկ անգամ եւ քաղաքը, դարին մեկ անգամ անպայման իրենք ջաշկերույթ կգազմագերվեին, որպեսզի այդ հավաքված գումարով գարենային իրենք ծրագիրները իրականացնել։ Արդյոք դուք նույն բանը այսօր կշարունակեք։ Ամեն շրջանի գաբույթ խաչուհիները բարդաթիր դարին մեկ անգամ ջաշկերույթ կնեն, լոթո գնեն եւ այլն, նույն բանը կշարունակվի։ Նույնը Բուլվարոդոյի մեջ, նույնը քաղաքի գաբույթ խաչուհիները։ Ima met Masnadjour dans Marseille. Marseille. Հա, Մարսեի գաբույթ խաչուհիներ, այլևս այդ առանցին կորձելավոճը չի գա։ Բայց Բուլվարոդո, Saint-Jérôme, Beaumont, շրջաններում մեջ regardez dans les quartiers où il y avait les sections, on fait des manifestations. Հրաշալի։ Եթե համեմատենք 10 տարի կամ 15 տարի առաջվա գաբույթ խաչուհիներու թիվը եւ այսօրվաններու թիվը բացած է կամ նույնն է։ Քիչ մբացած է, որովհետեւ Oui, il y a eu des décès. Mais bon, voilà. Sur Marseille, aujourd'hui, nous sommes 87 membres, dont à peu près une quarantaine active. Ես կհիշեմ հիմա դենը Կլեմանս Թյուտելյանն էր պատասխանատու գարցեմ։ Այսօր ով է գաբույթ խաչուհիներուն պատասխանատու։ Alors, այսօր Astrid Ջերայանը շրջանայվաճության անդամ է, ֆրազան, ես Մասիլոյի նախագահի։ Հրաշալի, որպես նախագահուհի, արդյոք երիտասարդներուն հետ հանդիպումներ կգազմագերբեք, իրենց հետ խոսելու համար, իրենց բացատրելու կարևորությունը գաբույթ խաչուհիներուն, որովհետև գաբույթ խաչուհի նրածը շատ մեծ գործ է իրականում մեջ։ Փաստորեն դուք մեր ժողովրդի մեջ սոցիալական խնդիրներ կարգադրող մարմին մնեք։ Il faut savoir que, je dirais principalement sur Marseille, région Rhône-Alpes et Paris, les personnes qui sont dans le besoin, qui vont se rapprocher de certaines associations, c'est la Croix-Bleue qui est contactée pour justement les prendre en charge, pour, je dirais malheureusement, pour des enfants qui sont malades, pour des familles qui sont dans le besoin. C'est nous qui sommes contactés en priorité. Հրաշալի։
Ճիշտ անոր համար, օրինակ ես գիտեմ, որ Մարսիլիո մեջ նոր սերնդականներ կան, եւ նոր սերունդին մեջ բավականին երիտասարդ օրիորդներ կան։ Այդ աղջիկներուն հետ հանդիպելով, իրենց օրինակի համար, բզդիկ սեղանի շուրջ, թե իմը, քեյթիմը եւ այլն, խոսելով, բացատրելով Գաբույթ Խաչուին կարևորությունը, գառույցին կարևորությունը, հնարավորություն կստեղծեք անոնց պատկերացում ունենալու եւ նվիրվելու այդ խաղապարին։ Normalement, après le Nord-Selound, normalement c'est la croix bleue. Normalement. Ասենք C'est pas été suivi. նոր սերունդի ներողություն, Գաբույթ Խաչը գհամակորձակցի հայ հեղափոխական դաշնակցության հետ, որովհետև հայ հեղափոխական դաշնակցության դիքնած մարմինն է փաստորեն Գաբույթ Խաչը։ Արդյոք գհամակորձակցիկ պատասխանատուներուն հետ, որպեսզի նոր սերունդի մեջ եղած օրիորդները արդեն իրենց ուղեղի մեջ գիտակցությունը ձևավորեն, որ ասխնդիրեն վերջը մյուս քայլը պիտի ըլլա Գաբույթ Խաչի մեջ մտնալը եւ ներության, դժվարության մեջ գտնվողներուն օգնելը։ Երբեմն ժողով դնենք, ամեն միությունները la famille Tachnak, oui. On se réunit oui. Justement pour avoir des contacts. Ah, et ce que nous faisons, c'est que nous participons activement aux diverses manifestations qui sont faites par le Nord-Selound. Si on prend un exemple, ce soir, il y a une rencontre barbecue avec les Badani. Donc, on se rend, on y va. On apprend à se connaître, déjà. Թուք այդ հավաքույթներում ներկա կգտնվի, որպեսզի երիտասարդները ցեզի տեսնալով ցեզմե օրինակ առնեն, ինչ կխորիս Միreille. Qu'est-ce que je peux dire? Quand on sort en groupe comme ça, j'ai l'impression que ça revit. Il y a un espoir que le Tachnak Soutou, Nord-Selound, Croix Bleue, même, Hamasken, tout ça, on fait revivre notre harmonité au sein de la France et dans d'autres pays, il doit y avoir le même reflet. Et c'est ça qui fait du bien. On n'est pas encore parti, on est toujours là, on sera toujours là. Pour le peuple arménien, parce que, je veux le dire franchement, j'avais peu d'espoir pendant la guerre de 2020. J'avais peu d'espoir. Et là, petit à petit, ça revient un petit peu. Et ça, là, il faut que ça reste pour qu'on puisse prouver qu'on est encore là. Et qu'on ne fera rien pour que... Rien ne pourra nous déraciner. Voilà, rien ne pourra nous arrêter. Շատ լավ, ուրեմն գխորիկ, որ 20-30 տարի վերջը Գաբույթ Խաչուիները պիտի աբակա ունենան։ Գունենան։ Ես կխորին, որ աբակա ունենալու համար աշխատանք պետք է։ Mais qu'on soit nous, parce que bon, si on compte nos années de Croix Bleue, on est toujours autant volontaire, on est toujours autant active. Mais toute cette jeunesse qui arrive, elle prend exemple sur nous. Aujourd'hui, on a un Nord-Selound qui est fort. Il y a beaucoup de jeunes, il y a beaucoup de Madani. Donc, on peut prévoir l'avenir. On n'aurait pas cette jeunesse, on pourrait se poser des questions. On pourrait être inquiète sur le futur.
Mais moi, aujourd'hui, je n'ai pas d'inquiétude sur le futur. Հասկանալի է։ Ես քեշեմ դարիներ առաջ շատ նվիրյալ գաբույթ խաչույներ կային, ինչպես Դիգին Փարիզներ, Անայիս Ավետյաններ եւ այլն բավականին դիգիններ կային, որոնք հոգիով, սիրտով նվիրված էին գաբույթ խաչի կորձունեությանը։ Բայց շտապտապար երբ անոնք գերթան, անոնց աթոռներում վրա նոր մարդ չենք տեսնար։ Ասիգա մտահոգիչ է եւ գխորին, որ ցեզի համար պետք է ծրագրային պրոժե պետք է ըլլա, թե ինչ կրնանք ընել, որ երբ անոնք գերտան, անոնց դերը աթոռը սպառեցնող մեկը ըլլա։ Ինչ կխորիս անիս։ C'est une réflexion qui est menée dans toutes les croix bleues de France et qui est menée aussi sur le plan mondial, parce que c'est une structure mondiale. Comment recruter, comment conserver les membres. De toute façon, la seule volonté qu'il peut y avoir, c'est qu'elles soient aussi imprégnées de la croix bleue, de l'humanitaire, et le soient plus même que nous, puisque le futur n'est pas non plus... Nous avons des membres en oui. Oui. Aujourd'hui, notre fierté, c'est d'avoir des structures en Arménie et en Artsakh. Ça, c'est notre fierté. Այո։ Օրինակ, այս վերջին 10 տարիներու ընթացքին ինչով օգնած եք որպես գաբույթ խաչուի Արցախի մահացած զինվորներուն ընտանիքներուն։ Financièrement, Այո։ l'hôpital militaire, l'hôpital de rééducation, où que nous équipons avec du matériel. Il y a 2 ans, nous avons envoyé du matériel médical. Il y en avait à peu près pour 500 000 euros. Donc, toutes les écoles. Et la priorité, c'est les enfants en Artsakh. C'est pour ça que nous avions 8 écoles, sauf qu'avec les événements de 2020, il n'en reste plus que 4. Donc une école, une magnifique maternelle à Stepanaker. La maternelle, c'est les maternelles Sosemaïlik. Khansagistan. Marseille gère Khansagistan. Donc depuis peu, l'école a été refaite, aménagée, avec l'aide aussi du CCAF Sud, puisque nous avons reçu aussi une subvention du CCAF Sud, ce qui nous a permis de donner aux enfants une scolarité normale. Շատ լավ։ Et la clinique à la mère et l'enfant à Khoulian, c'est une maternité qui dispense des soins gratuits pour tous les habitants de la région. Et nous en sommes à peu près à 17 000 naissances depuis la création, il y a un peu plus de 20 ans. Donc nous n'avons pas attendu certains événements pour nous implanter en Artsakh et en Arménie et pour permettre à cette population de bénéficier de notre aide. Հրաշալի։ Իսկ խորած եք ըսենք Արցախի մեջ ալ ցևովը գաբույթ խաչուհիներու գառույց ցևավորել։ Խորած եք։ Ունիք գաբույթ խաչուհի։ Անդամ ունիք։ Գաբույթ խաչուհիներու Արցախի մեջ։ Այո։ Բրավո։ Հրաշալի։ Միղեև թուն ինչ կրնաս ասել մեզի։ Ինչ մտածումդ փոխանցես մեզի։ Ինչպես կուզես, որ գաբույթ խաչուհիները վաղը ըլլան։ Վաղնալ։ Ավելիշա, մեզիբես, բերկեշ, ախշադի։ Աբրիկ։ Թուն ինչ կրնաս ասել վերջին խոսքը լալով սարած։ Վերջին խոսքին
c'est que je dirais simplement, vive la Rome. Բրավո։ Այո, Անիս, վերջին խոսքը։ Ben, c'est un investissement qui prend du temps, humanitaire. Seulement, il faut le faire. Nous le faisons depuis plus de 40 ans et nous continuerons à le faire. Que Dieu nous donne vie longtemps pour justement aider les Arméniens. Աստված երկար դարիներու կյանք տա ցեզի, որովհետեւ գարենակ իրավես այս կարևոր կառույցը միշտ բահել ոտքի եւ օգնություն ցուցաբերել բոլոր անոնց, որոնք կուքան Ֆրանսա եւ օգնության գարիք ունին, կամ մեր դարեցներուն, որոնք իրավես ծեր օգնության գարիք ունին։ Իմ խորին շնորհակալությունս կուզեմ հայտնել Անիս քեզի, Սարաս քեզի, Նիվեից քեզի, որ ծեր ադենը ժամանակը դրամատրեցիք եւ եկաք մեր քովը միասին Գաբույթ խաչին ծանոթանալու եւ ծանոթացնելու, որովհետեւ վստահ եմ այսօր Ֆրանսայի մեջ շատ-շատերը կան, որոնք ծանոթ չեն Գաբույթ խաչի գործունեությանը եւ այս ծավով հնարավորություն պիտի տանք իրենց ջանչնալու ինչպես ցեզի, այնպես ալ ծեր միջոցով Գաբույթ խաչի գործունեությունը։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, ավարտվեց մեր ազգ եւ եկեղեցի հաղորդաշարը, այսօր մեզ հետ էին Ժամուզյան քույրերից 3-ը, իրենք 6-ն են, 3-ը եկան պատմելու թե ինչ բացառիկ մայրիկ են ունեցել իրենք, որը որբ երեխա լինելով իր ամբողջ կյանքը նվիրել էր Կապույտ խաչի ուններին եւ իր զավակներին դաստիարակեց այնպես, որ նրանք առ այսօր մնացել են հավատարիմ անդամները Կապույտ խաչ սոցիալապես անապահովներին աջակցելու, օգնելու կառույցին եւ ես շատ մեծ ուրախություն եւ հիացում ապրեցի լսելով, որ Արցախի մեջ մենք ունենք եւս Կապույտ խաչուհիների միություն, ուր գրանցված են 500 անդամուհիներ։ Աստված ուժ եւ կարողություն տա մեր բոլոր հայերին, որպեսզի ամեն մեկը իր հավատացած, իր համոզված կառույցից ներս օգտակար լինի նեղության մեջ գտնվող մեր հայրենակիցներին, մեր հայր, եղբայր եւ քույրերին։ Գրգին անգամ իմ խորին շնորհակալությունը ցեզի, Աստված ուժ եւ կարողություն տա նորեն առիթ կունենանք տեսնվելու եւ խոսելու Գաբույթ խաչուհիներու մասին։ Շնորհակալություն, ձեզ հետ կրկին Կոմիտաս վարդապետ Հովնանյանն էր, ամենայն բարիք եմ մաղթում ձեզ, ցտեսություն։